Ողջույն։ Այսօր գարնան առաջին օրն է։ Եկեք այդ առիթով Media Systems-ի աղջիկներին գարնանային տրամադրություն փոխանցենք։ Արի առաջինը մոտենանք մեր communication team-ի Անժելային։ Նախ շնորհավորում եմ գարնան առաջին օրդ, հետո ես քեզ հարց ունեմ, ինչի հետ ես ասոցիացնում գարունը։ Գարունը ձնծաղիկների։ Այս քեզ։ Եկեք հիմա մոտենանք մեդիա պլանավորող Անժելային։ Անժ, ինչի հետ ես ասոցիացնում գարունը։ Այ ձնծաղիկների ու արևոտ առավոտների։ Ապրեք շատ։ Արի մնանք պլանավորողների բաժնում ու հարցնենք Գայանեին։ Գայանե, եթե գարունը երաժշտություն լիներ, ապա որը կլիներ։ Երևի մի քիչ տարօրինակ կհնչի, բայց Շոստակովիչի վալսը։ Պամ պամ տարամ, տարա-տարա-տա-տարամ, պամ։ Հիմա գնանք Էլենի մոտ։ Էլ, գարունը ինչ բույրի հետ ես ասոցիացնում։ Ինձ թվում է կակաչների ու ձնծաղիկների։ Հիմա եկել ենք մեր communication բաժնի Աննայի մոտ։ Ան, եթե գարունը մարդ լիներ մեր օֆիսից, ապա ով կլիներ։ Բելան։ Բելան իմ համար ձմեռ է։ Ձմեռ չէ, իմ համար գարունը։ Հիմա արի գնանք SMM-ի երեխեքի մոտ։ Լիլ, եթե գարունը մարդ լիներ մեր Լիլ, եթե գարունը մարդ լիներ մեր օֆիսից, ապա ով կլիներ։ Իսմայելյանը, որովհետև այսօր շատ սիրուն, բայց կանաչ շորեր հագել։ Էլեն։ Արի հիմա Լուսինեին հարց տանք։ Լուս, գարունը ինչ երաժշտության հետ ես ասոցիացնում։ Էլվինա Մակարյանի «Իմ կյանքի գարուն»։ Իմ կյանքի գարուն, քեզ եմ միշտ տենչում։ Հիմա արի Աննային մոտենանք։ Ան, ինչի հետ ես ասոցիացնում գարունը։ Ջերմության և բարձր տրամադրության։ Գնացինք։ Դե ինչ, այսպիսին էր գարնան առաջին օրը Media Systems-ում։ Կհանդիպենք։